Հայսեն սապրանքանիշի այս օթորակիչը շարժական է, ինչի շնորհիվ այն կարելի է օգտագործել ինչպես տանը, այնպես էլ գրասենյակային տարածքներում։ Նախատեսված է 40 քառակուսի մետր տարածքի համար, ունի սառեցման և ջեռուցման ռեժիմներ, իսկ ջերմաստիճանը կարելի է սահմանել 16-ից 32 աստիճանի սահմաններում։ Օդափոխումը կատարվում է երկկողմանի ուղղությամբ։ Ի տարբերություն մնացած շարժական օթորակիչների, այս մոդելն ունի նաև հեռակառավարման վահանակ։ Օթորակիչը կարող եք ձեռք բերել BLV էլեկտրատեխնիկայի ցանցի բոլոր խանութ-սրահներում, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ։ BLV տեխնիկա բոլորի համար։